Ռեկորդակ, Սյոժորջ ջան, էլի եկեք սկսենք տնայիններից, ես ընդհանուր նայել էի տնայինները, ոնց որ սաղ օքե էր, գրել էիք, ներկես աստեղ, տակ, կարի քոնից սկսենք, արի, վրիով անցնեմ, հարցեր կան, հա? Չէ. Սա հասկանալ, այս բանը, հա տեսա, կարտես դու ես բանով ես արևոր, փակագծով բառերն ես, չէ՞ ուզեք ցե գտնել ստեղ։ Այդի որտեղ են խոսած, այդքան ճիշտ չէ լինում, դեմ մի հատ բառ։ Ճիշտ չէ լինում, հասա ինչ կար։ Ոսկի մի հատ բառի մոտ դնում ես չակերտը, բայց այն վերջի չակերտը չէ դնում, բացի թողում, ոնց որ այդ էլ հաշվում, իսկ այսը չի հաշվում։ Բայց ոնց էիր բաց թողում, չհասկացա։ Չակերտ չէ դնում, աճկոմից չակերտ չէ դնում։ Հա, բայց խիպ տենց անես, պտիպ դնես չակերտը։ Հա, օքեյ, եթե չակերտով բառերն ես ուզում գտնես, հա։ Այսինքն, եթե սենց էր, հա, քո ասածով գրած ես։ Հա, բայց ես քոնը գտնում եմ, այդպես ասում։ Իմը չի գտնում այդտեղ, այդի։ Հա, բայց իմը գտնում էր, սա։ Հա։ Ոնց մի վարկյան, տակ մի վարկյան, արի արակ նրանք ստեղ։ Ասում ես, եթե սենց բան գրած ենի, տակ ես ինչ էի ասում, որ սկսում էինք չակերտով, հետո կամայական բան բացի չակերտից պլյուս ու չակերտով ավարտում էինք։ Հիմա սա ոնց է գտնում, չի գտնում, իվարկեն։ Հա, այսի գիտես խիա գտնում, իվարկեն, որովհետև սրա մեջ երևի նաև նոր տողն ա մտնում, հա, իվարկեն։ Հա, տես, եթե բանն էլ եմ հանում, սլեշենն էլ եմ հանում, այսինքն նոր տողն էլ եմ հանում, գար, էլ չի գտնում, իսկ նենց գալիս էր գտնում էր, օքեյ։ Անա այս մուլթիլայնը ոնց էր բանը, այսի որ հանածը մներ ես մուլթիլայնը, ոնց էր գլոբալ օպշնը, այլի է ինչ մեկ են երկրորդ պարամետրը, որ պատրնի փոխանցում է իր այդ մուլթիլայնն էր, եթե այդ մուլթիլայնը հանածը լի, չէ էլի աշխատեց, եթե սա էլ հանենք լավ չի լի, օքեյ, լավ, հա, չեմ ուզում շատ բան անեմ, հա, լավ, գար, ոպշն ջոգին ինչից էր, պետք էր սլեշներսն է հանել է դեպքում, էլ իմ ասացին, օքեյ, ոնց որ միշտ ես տողը փոխելու մասին հիշեք, էլի, որ ինքը, ինչ ես ունեք սաղ չեմ հիշում, էլի, անգիր, բայց հիշեք, որ տես պրոբլեմ կա, որ խոսքի կետը տողը փոխելը իր մեջ վերցնում էր, պլյուսը չէր, բանը չէր վերցնում, ոնց որ տես բաներ կա, էլի, տող փոխելու մասին միշտ հիշեք, որ եթե ինչ-որ սխալ լինի, ուղեք, օքեյ, լավ, հիմա, հա, էսի քո բաներ, էսի, հա, հարցեր չկա, չէ՞ սրանից ասեցիր, կա, պարզ էր։ Տակ, էս reflection-ից լասը ինչ հարցեր կան։ Չէ, ոնց որ տենց չկար, մենակ են string-ի պահն էր, որ գրել էի, այդ չկա, ասի դզում, ուստյում։ Որ գրել էր Java, ես իմ string, հայ, այսիքը սաղ string-ի անուն էր գրում։ Մեթոդի մեջ էր, ինչ որ մեթոդը պահներ։ Այստեղ դու ինչ ես տտում, method name, բայց ասի դրա մեջ չի, այդ բանի մեջ է, հա, ճիշտ է, մի կողքի են առաջ, այստեղ, այս method return type-ն ես տպում, ճիշտ ես անում, մեկ է, ինչ ես անում, method, այստեղ methods մի գրի, method գար, այսի որ մի հատ մի method, օքեյ, առասխան, այսի method պետք է լինի, method get return type, get modifier, պարամետր, սա որ ստանում է, իր ասում է իր պարամետրը սա full էր տպում, այդ էր։ Հա, մեկը բանը, return, այդ որ ասում է get return type, ոսկի եթե իմ սարքած քառնա, էլի անունը երկա տպում, էլի մեծ քառնա։ Հա, դա օքեյ է, իրականում գալ, տենցը պտինի, որտեղ այդ կլասի անունը այդ երկարան, հասկանում ես, ոնց որ միշտ հիշեք, որ կլասի անունը երկար անուն, այնի ոնց որ կարճ անունը, ոնց որ իրական անունը այդ երկարն է, էլի package-ը խոսքի com.get.gari.get.employee, տենցը իրական անունը, այսօր օքեյ է։ Так, всё, չէ, էսի օքեյ է, կար, նորմալ է։ Ուրիշ հարց չկա մի խոսքով։ Չէ։ Так։ Սի հայկիննա։ Հայկ ջան, դու ասա, ինչ բաներ ունես էջ։ Հարցեր։ Մոտել դից հարց չկա։ Так, հարց չկա, մի հատ նկան գտել եմ ձեր բաներ,
Ժորդես Reflection API-ի հետ ծանոթացա, քիչ մի քիչ հասկացա, չէ՞, մոտավոր ոնց է աշխատում, ինչ անում։ Պարտադիր չհիշել ամեն ինչ, բայց ոնց որ սաղ մեթոդները պարտադիր չհիշել, բայց խաչապի իմանալ ինչ հնարավորություն է ինքը տալի, լավ, որտեղ մի քիչ այդքան սիրուն API-ի չի, որ ճիշտն ասեմ, բայց դժվար է հիշել, բայց խաչապը պիտի հասկանաք ինչ կա մեջը, լավ։ Որ կարաս մեթոդները ստանաս, ֆիլդերը ստանաս, հետո կարաս գետ հանես ֆիլդը եւ այլն եւ այլն։ Ահա, էս է մաչեր բաներ, ահա։ Հա, էս էլ օքեյ։ Էս բա շատ լավ է իր գրել, որ ստեմ հատ առանձին մեթոդ ես գրել, ստեղ փոխանցում ես, ստեղ էլ գործ տանում, այլե որ մի քանի անգամ թեստ ես անում, ճիշտ ես ասեցի։ Ահա, փակեցինք սա էլ, մի հատ է առանց դատին արագնանք։ Հարաստատ ճան, մենակ, տակ, Վարաժյան ճան, էսքո պրինտ ինվոյի մեջ, որ գրել է իր, ստեղ դու տես մենակ մեթոդի նեյմն ես գրել, բայց որ նայաս, որնակ հայք գարիք, իրանք նենց էին արել, որ մեթոդի return type-ն էլ էր տպել, մեկ է պարամետրերն էլ, okay? Մյատ տես կփոխես էլի, որ դրանք ես ստանաս, որ return type-ն է համար պարամետրեր, okay? Բայց ընդհանուր ճիշտ է մնացածը, հա։ Reflection test, ես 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 արել։ Սա էլ էր հասկանալի, չէ, ստեղ ինչ ես մանեք է, կամայական բան, պլյուս ես արել, հետո պրամ։ Չեր էլ ում սա։ Ես ինչ էիր ուզում դու մանգայր ասա։ Անուն ազգանունները։ Անուն ազգանունները։ Տակ, անուն ու ազգանուն, որ Յանովա վերջանում, չէ, հիմա արի տենանք ինչն ասեց սխալ, տակ, ստեղ եթե սակցեմ, այս սլեշը լինի, մի հատ սարքենք, կստանանք սա, տակ, նայ, սկսում ես կամայական բան պլյուս ես անում, հետո պրաբել պլյուս ես անում, հետո, այստեղ սլեշ պետք չէ դեմ, կամայական բան պլյուս, ստեղ է slash page չի դրել, slash հես դրել, բան ճան, Վարաստա ճան, հենց կարկրասք է slash page չէ դրել, որ slash ես դրել, այսի սովորական կետա դարը հասկանում ես, ոնց որ իրա իմաստը կորելա, բավշե ժորդ regular expression գրելուց ստեղ գրեք, թեստ արեք, հետո այսի copy paste արեք ստեղ, որ ստեղ, նա հիմա ստեղ տես match-ա, չէ, անում խոսքի գրեմ, դա ինչ ան ես դու Okay, այսինքն աշխատում էր, ոնց որ ստեղ գրի դու, լավ, հետո ստեղից copy-paste արա ստեղ, այս իրական ոս IntelliJ-ի մեջ ես գցում, ինքը բան անում, էլի, որ ջոգում է, ստեղ գրեմ, ես ակը ջնջեմ, բայց լավ, pattern get compile, ինքը հասկանում է, որ regular expression, ոնց որ այս միած slash-ը միատ էլ է բան անում, էլի, ինքը slash-ում, okay? Բայց ստեղ քեզ ինչ դեպքը քո սխալը, որ ստեղ slash ես արել, այսինքն escape ես արել, get-ը, որ get-ը escape ես արել, ինքես get-ը մանգալի, այդ իր իմաստը կորելա, հասկացա՞ր ինչ դեր քո սխալը։ Հա, բան դա։ Այսինքն քեզ պետք չէ slash անել, escape անել, էլի ես get-երը, լավ։ Հա, օքեյ։ Իրականում ստեղ դաժը get-ի փոխարեն կարելի է երևի sense անել, որ տարթիվ էլի մանկաս, որտեղ բարի մեջ դժվար թե տա անուն ազգանունի մեջ դժվար թե սիմվոլները լինեն, էլի, լավ, այսպես ավելի ճիշտ կլինի։ Հա, ստեղ ժողովուրդ իրականում մեկ է հուշումներ էլ է տալի, էլի ստեղ որ նայեք այս սայթում ինքը ասում է, որ ինչ է նշանակում, match any white space characters, տես, այսինքն ինքը բացատրություն էլ է տալի, ոնց որ քո գրած regex-ը ստեղ աչի վրա ինքը բացատրում էլ է, լավ, այդ ամբրումով էլ է լավ, այդտեղ է բաներ կա ինչ որ, ոչ quick reference-ներ կա, էլի որ ասում է ինչի ինչ էր, okay? Ոնց որ ամեն ինչ ֆոտա տալի։ Ահա։ Всё, վարած դատինն է նայեցինք, այսքանը։ Ինչ որ հարցեր ու կա, ինչ որ մեկի մոտ ուրիշ տնայիններից։ Չկա։ Так,
անցած դասին ինչ ենք արել ժողովրդ, մի հատ պրակտիկ օրինակ ենք նայել, չէ՞, այս բանի two string սարքելու, հա, reflection two string, հա, որ այս reflection-ի միջոցով կարանք two string սարքել, two string անենք, էլի, okay, բայց հիմա ես ոնց որ այս մեթոդը ստեղ եմ copy paste արել, մի հատ առանձին class եմ սարքել, անունը դրել եմ two string utils, մեջտեղ գրել եմ two string reflection, այդ նույն մեթոդը ստեղ copy paste եմ արել, հիմա պրոստը ստեղ մի հատ հարց կարա առաջանա, բան անենք, ոնց անենք, պատկերացրեք այս մեթոդը, որ գրել ենք, լավ, շատ լավ մեթոդը, հա, բայց ինքը վեշտի բոլոր ֆիլտերը վերցնում բանա, չի անում, two string-ի-ա վերածում, այսինքն ստեղ որ մտնեմ այստեղ, ենթադրենք լավ, ստեղ իմ նոր class սարքեմ, էլի անում դնեմ two string main, sense մի բան, լավ, հիմա ստեղ գրեմ main, նայեք, գրեմ ստեղ sout, գրեմ new employee, գրեմ Վահե, sense, հա, հիմա եթե սա աշխատացնենք, տեսեք ինչն է խնդիրը, որ ինքը համ name-ը գրեց, համ age-ը գրեց, չէ, հիմա բայց պատկերացրեք ինչ որ դեպքում ինձ պետք է որ name-ը չգրեմ, էլի, այսինքն ցանկացած ինչ որ հասկանում եք, չէ, two string-ին մեջ name-ը չմտնի, եթե ես պրոստը override անեմ ես մեթոդը, բնականաբար ես այդ հնարավորությունն ունենայի, չէ, այսինքն ինչ ուզեի կարայի անեի, ինչ ուզեի կարայի չանեի, խոսքի ես name-ը կարամ ստեղից հանեմ, բայց եթե այս reflection to string-ով եմ անում, ինքը ավտոմատ ոնց որ սաղանում է, հիմա ոնց կարանք անենք, որ ինչ-որ մի հատ field escape անենք, էլի, չգցենք մեջը, չէ, հասկանում եք, չէ, ինչ եմ ասում, նայք, հիմա այս խնդիրը լուծելու համար մեզ պետք լինի օգտագործել annotation-ները, annotation-ները ինչերն են, հիշում եք ժողովուրդ, որ շնիկ էր դրում, ինչ-որ մի բան գրում էր, լավ, հիմա այս annotation-ները ոնց որ բանը, մենք սովորաբար օգտագործել ենք, խոսքես override-ն ենք, չէ, օգտագործել functional interface annotation-ը, տես բաները օգտագործել ենք, բայց մենք մեր annotation-ները չենք գրել, մենք հիմնականում standard grid-ը ինչ-որ annotation ենք, չէ, օգտվել, չէ, նայք, այս annotation-ները ոնց որ երկու purpose ունեն, ոնց որ երկու իմաստ ունեն հիմնական, մեկը որ compilation-ի ժամանակ ինչ-որ բաները, ոնց որ ինչ-որ compilation-ի ժամանակ ինչ-որ բաներ ես ուշում, խոսքես override-ը, որ գրում ես, չէ, եթե ստեղ հանկարծ շփոթվես տառը սխալ գրես, compilator-ը կտենա, որ դու override-ed գրե, ուզում էիր override անել, բայց իրականում override չես արել, խոսքի ոնց որ compilator-ն է այս annotation-ին նայում, չէ, բայց հասկացա, որ compilator-ը այս annotation-ին նայում է այս override-ին, հա, նույնց է functional interface-ին, եթե ինչ-որ interface-ի վրա functional interface ես գրել, բայց երկու հատ abstract method ունենա, սա էլի compilation error կտա, ոնց որ compilator-ը կնայ այդ annotation-ի վրա, որ դրած է functional interface, բայց իրականում ինքը functional interface չի, կես error կտա, okay, էդի ոնց որ այս annotation-ները մի օգտագործման մասն են, լավ, երբ որ compilator-ն է ինչ-որ բաներ նայում annotation-ները, ոնց որ երկրորդ ավելի տարածված բանը այս annotation-ների, իրանք օգտագործում են reflection API-ների հետ, այսինքն այն գրադարանների հետ, որոնք reflection-ն են օգտագործում, լավ, ոնց որ reflection-ի միջոցով, reflection API, կես նաև թույլ է տալի ոչ միայն ստանալ, ասենք, մեթոդի անունը, խոսքի return type-ը, պարամետրը, այն էլ ինչ annotation-ները իրա գլխին դրած, լավ, ու դրա միջոցով դու ինչ կարաս անես, այսինքն դու կարաս այդ annotation-ը կարդաս, ըստ դրա ինչ-որ լոգիկա գրես, լավ, հիմա ես ինչ եմ ուզում անեմ, ես ուզում եմ մի հատ իմ annotation-ը սարքեմ, հլը տենց բան մենք առած չկանք, լավ, հիմա կսարքենք, ու այդ annotation-ը դնեմ, ասենք, ինչ-որ field-ի վրա, ըստ դրա ես որոշեմ, այդի two string-ի մեջ պետի մտնի, թե չէ, հիմա ես ուզում եմ սենց մի հատ annotation սարքեմ, ignore to in two string, այսի իմ սարքած բանը, սրա անունը կարա GG-ն էլ, բաբշե էական չէ, ինչա, ու եթե ես էսի դնում եմ սրա գլխին, ես reflection-ով կկարդամ այս annotation-ը, կտենամ, եթե այս annotation-ը այս name-ի գլխին դրածա, թող two string-ի մեջ այս name field-ը չմասնակցի, հասկանու՞մ եք ինչ եմ ուզում անեմ, հա, հա, ոնց որ ընդհանուր annotation եմ գրում, ու այս annotation-ը ուզում եմ բան անեմ, էլի, այս annotation-ի միջոցով այդ two string բերելու process-ը ինչ-որ ձև կառավարեմ, հասկանու՞մ եք, թե չէ, եթե ես չունենամ այս annotation-ը, բոլոր ֆիլտերը ավտոմատ այս իմ reflection, two string reflection մեթոդով two string-ի մեջ մասնակցում են։ Պարզա, սաղին ինչ եմ ուզում անեմ, հասկես հասկանալի, հա՞։ Վարազդատ ջան, քեզ հասկանալի, հա՞։ Հա։
Նայեք, այս annotation-ները որպես կանոն, ոնց որ շատ-շատ օգտագործվում են reflection օգտագործող գրադարանների մեջ, ոնց որ Java-ում լիքը գրադարաններ կան, որ reflection են օգտագործում, լավ, այսինքն ոնց ենք մենք այս կոդը գրել, այ դրա նման ոնց որ գրադարաններ լիքը կան, լավ, ու իրանք շատ լիքը օգտագործում են այս annotation-ները։ Հիմա մենք ինչ որ օրինակ մենք ինքներս կանենք, որ հասկանանք, որ տակից ուրիշ գրադարանները ոնց են, էլի այդ նույն գործնանում, որ ինչ որ ոչ մի magic բան չկա, էլի, լավ։ Նայեք, հիմա ոնց էս annotation սարքում, ստեղ աչկլիկ ես անում, գրում ես new java class-ս կտեսնում, ստեղ տեսեք կա class interface enum, սրանք բոլորը գիտեք, չէ՞, ինչ է class-ն interface-ն enum-ը։ Էսի annotation-ը, հիմա էս annotation-ը խոսքը կարող եմ անդրեմ, չգիտեմ, test, test gg։ Enter անեմ, ինքը ասես բան ասեմ, public շնիկ interface, էսի ոնց որ այդքան interface չէ, ձևն է սրատած, օքեյ, շնիկ interface ու անունն է գրում, օքեյ։ Սա դառնում է ինչ որ annotation։ Հիմա էս test GG-ին, ոնց որ ես կարամ, չգիտեմ, գիրառեմ ստեղ, այսինքն ինչ որ field-ի վրա ենթադրեմ, փորձեմ դնել, լավ, իրական նայեք, ոնց գիտեմ, test GG։ Հասկացաք, տեսեք annotation-ը դրեցի, օքեյ։ Պարզ էս քանը։ Ահա։ Մարդաս դա չեն քեզ էլա պարզ։ Տեսեք ինքը sense-ս նշան է դնում, այլ էս intelligent-ը, որ annotation, ահա։ Հիմա դե էս test GG-ին թողսես մնա, այսի չեն գիրառի, հիմա ուրիշ ավելի normal annotation կգրենք, կամ որը ես արդեն գրել եմ, որի անունը բանա ignore to string-ը, լավ, ignore to string։ Հիմա տեսեք, ստեղ այս annotation-ի գլխին իր երկու հատ ստանդարտ annotation-ներ են տնում, հա։ Այս target-ը, ոնց որ դու ասում ես, ինչի վրա իրան կարամ կիրառեմ, հասկանում եք, ոնց որ եթե այս target-ը դրած չլինի, այսօր այս ignore to string-ը եթե ուզենամ խոսքի այս employee-ի վրա դնեմ, ա իրականում ինքը դնում է բայց վայթե չեր կարդում, լավ, մի խոսքը պատկասեք այս target-ի իմաստն է նա, որ ասում ես դու ինչի վրա ես դնելու, field-ի վրա ես դնելու, class-ի վրա ես դնելու, խոսքի parameter-ի վրա ես դնելու, method-ի, հասկանու՞մ եք, այսինքն որտեղ ես իրան կիրառելու, հասկանու՞մ եք, ժողովուրդ, ինչն է իմաստը, ոնց որ ստեղ կարաս մի քանի հատ նշես, էլի, այսինքն կարաս ասես field-ի վրա եմ կիրառելու, այս annotation-ը, մեկ է կարաս ասես բանի վրա եմ կիրառելու, խոսքի method-ի վրա, լավ, օքեյ, էսի կարևոր է դնել, որտեղ եթե մի վարքան ստեղ մտնեմ, return arrow kind of annotation by 2։ Մտեք է սրա կարդա։ Լավ, մի խոսքով հա այդ ասում։ Պրոստը չեմ հիշում, եթե էսի չդնեի ինչ կներ, երևի լավ չէր լի, չէր կարա կարդալ, էլի երևի, բայց վստահ չեմ, օքեյ, դրա համար այսինքն որ դու annotation-ը սարքում, իրական ժողովուրդ նայեք, դուք annotation-ը հազիվ թե սարքեք, այսինքն շատ հազվադեպ է պետք լինում, դուք ձեր annotation-ները սարքեք, էլի, ուղղակի հիմա ինչ-որ օրինակ ենք գրում, որ ոնց որ դրա վրա հասկանանք, լավ, ինչա կարդալու։ Հիմա էս մեկը է դա, որ ասում է ինչի վրա էս կիրառել այդ annotation-ը, էս բանը, էս retainer, ասում է այս annotation-ը, նայեք, երբ որ բանանում, կոմպիլյացիա լինում, ոնց որ ինքը կարա բանանի, այդ բայթկոդի մեջ լինի, թե չլինի, լավ, այսի ոնց որ իրեք հատ արժեք ունի, այս runtime-ն է, class source, երբ որ source-ը դրած այս type-ը, նշանակում է կոմպիլյացիայից հետո ինքը կորում է այս annotation-ը, այսինքն reflection API-ով դու չես կարա դի վերցնես, լավ, երբ որ դրած է ըլում այս class, ինքը մնում է այդ կոդի մեջ, բայց էլի չես կամ reflection API-ով կարդաս։ Երբ որ դրած է runtime, դա ոնց որ համ մնում է մեջը, համ կարում ես կարդաս։ Իրականում էս class-ը մի քիչ Google-ից normal տենցը չհասկացա երբ ակ է կիրառելի, այսինքն բայց ոչ հա, source-ը այն դեպքում է, որ պրոստը documentation-ի համար ես դնում, այսինքն զուտ ինչ որ documentation-ի համար ես օգտագործում իրան, լավ։ Runtime-ը դրում ես այն ժամանակ, երբ որ պետքա կարդաս։ Ես օրինակ, որ այսօր գրում եմ այս օրինակը, ես սա մոռացել եի դնել այս runtime-ը։ Ու երբ որ ես ուզում եի բան անեի, reflection API-ով կարդայի ժողովուրդ, ինքը ինձի չեր տալի։ Ես էլ ոնց որ debug եմ, չի կամ հասկանա, ինչի չի տալի։ Հետո ոնց որ դա Google-ից հիշեցի ու ոչմ հասկացա, որ այս runtime-ը պետքա դնեինք, լավ, որ կներ կարդալ։ Եթե այս runtime-ը մոռանաք դնեք, reflection API-ով չես կարա կարդաս։ Այս annotation-ը, որ սարքում ես, ոնց որ հիմնական կիրառություններից մեկը այն է, որ այդ reflection-ի միջոցով կարենաս կարդաս, օքեյ, այսինքն դրա համար է ստեղ runtime դնում, օքեյ։ Հիմա այսքան հասկացաք ինչ եմ ասում։ Հա, ովշեմ հասկացեք, եթե պետք է reflection-ով կարդաս annotation-ը, պետք է runtime դնես։ Հիմա մտնենք այս ի մեթոդի մեջ, որը կոչվում է
տակ, ինչա կոչ, թուս, այս, toString utils, այսի լրիվ է նույն մեթոդն է ժողովուրդ, որ մենք գրել ենք, մենակ ստեղ մի հատ բան եմ ավելացրել, երբ որ ասում եմ ֆիլտերի վրա է անցնում ես, մի հատ ստեղ մեթոդը գրել եմ, is ignore թե չէ, այսինքն ստուգ ignore դա թե չէ, ո՞նց եմ ստուգում այդ ֆիլդի ignore դա թե չէ, ասում եմ քո գլխի վրա annotation-ները դու, ինքը annotation-ը տալիս է, կստացի մի քանի հատ annotation կրաս ֆիլդի վրա դնես, ու ես ասում եմ, եթե այդ քո ֆիլդի դրած annotation-ն է, մեկի annotation type-ը, նույնն է ինչ որ ignore into string-ը, return true, այսինքն ես ուզում եմ ignore անեմ այդ դեպքում, եթե ոչ մի annotation չկա, ոչ annotation-ը ոչ մեկը ignore to string չի կամ որ annotation չկա, այդ դեպքում return false, այսինքն ignore պետք չի անել, հասկանու՞մ եք, ճիշտ, ու ըստ դրա ignore պետք անել թե չէ, եթե ignore պետք անել continue եմ անում, այսինքն ես append-ի մասը չեմ անում այդ field-ի համար, լավ, այդ annotation-ը մենակ մի field-ին է վերաբերվում։ Հա, նա հիմա employee գլխի, նա էս մի հատ բանին դրել եմ ignored բան, հա։ Հայք ջան, հիմի հասկանում ես իմաստը որն է, ոնց որ էս name-ի վրա դնում եմ ignore into string, ու այնտեղ լոգիկան նենց եմ գրել, որ եթե էս ignored into string annotation-ը կա, reflection of կարդալուց, լավ, դես էս to string-ի s եմ կանչում, ստեղ էլ այդ լոգիկան եմ գրել, եթե կա ignore արա, օքեյ, այսինքն continue արա, ստեղ մի ավելացրու իրան, էլի այդ to string-ի մեջ։ Հիմա եթե սա ես աշխատացնեմ, ստեղ գրել եմ, էսի ոնց որ to string-ը պետք է կանչի, չէ՞, հիմա եթե սա աշխատացնեմ, տես, եթե ամեն ինչ ճիշտ է, name-ը չտպես, մենակ age-ը տպես։ Ինչի, որովհետև էս name-ի գլխին գրել եմ ignore to string, եթե սա հանեմ, լավ, աշխատացնեմ։ Տեսեք, համ name-ը տպես, համ age-ը։ Հասկացա՞ր։ Արազդա ջան, դու հասկացար։ Հա, ըհը։ I think of also հասարակ լոգիկա էլի այդ field-ի վրա, կարեք field-ի name-ը կարդալ, field-ի type-ը կարդալ, չէ՞։ Նույնպես field-ի annotation-ները կարամ կարդամ գլխի վրա դրած այս annotation-ները, լավ։ Ու եթե համեմատում եմ, եթե ignore to string-ը վեն դրած, ասում եմ return true, այսինքն ignore արա դա։ Այս էստե օգտագործում եմ ստեղ, որ continue անեմ, այսինքն skip անեմ այս մասը, էլի այդ field-ի համար։ Հիմա ստացվեց այս annotation-ի միջոցով ես կարեցա այդ իմ reflection, որ to string-ը անում, այդ մեթոդըս ավելի ճկուն սարքեմ, օքեյ։ Այսինքն հիմա կստացվի, որ ասենք ենթադրենք այս car չի լավ եկեք, մի հատ է չգիտեմ, human class սարքեմ, հա։ Human class սարքեմ։ Էլի ստեղ դնեմ name, հա։ Name-ը ասենք դնեմ agent հատեն, ասենք string-ս մեկ է սերը դնեմ, հա, հիմա ստեղ ենթադրենք էլի սենց անեմ, հիմա ստեղ constructor-ը գրեմ, ոչ մենի որ հասկանամ, իրական նույն բանն եմ անում, բայց մի հատ անեմ, հիմա to string-ը ստեղ override անեմ, նույն ձև to string-ի մեջ հիմա պրոստ էս կգրեմ return edit reflection to string tag to string ոնց է գրել, tag to string utils is sense, հիմա պատկերացրեք, ստեղ եթե ես ուզում եմ ենթադրենք բանը age-ը ու բանը ignore անեմ, կգրեմ ignore in string, լավ, sense, ու հիմա երբ որ ես human-ը ես to string-ը անեմ, մենակ name-ը կլինի, հասկացաք, չէ՞, ժող, հիմա ասենք մտնեմ ստեղ, ենթադրենք այստեղ, նույն ձև էս սալատանում գրեմ ստեղ human, հա, ասենք male, տեսեք, աշխատացինք, էլի մենակ ստեղ name-ը տպես, պարզա, չէ՞, ժող, հիմա, հա, հիմա տեսեք, ես annotation-ի գլխին, եթե ես սա մոռացած եմ դնեի, իրական տեսեք, հիմա որ աշխատացնեմ, սա չի աշխատի։ Աս բոլորը տպեց, օրինակ ես որ այս օրինակը գրում եի, հենց սենց է լինում, այսինքն բոլորը տպում, ինչի՞, այս runtime-ը որ չես դնում, իր default արժեքը այս մի բանն է, էլի, այս class-ն է, որը էլի թույլ չի տալիս reflection of կարդալ, լավ, այսինքն այստեղ այս to string utils-ում ստեղ, երբ որ ես անում եի get annotations, ինքը դատարկ էր սա վերադարձում, չնայած եւ որ գլխին կա, բայց ոնց որ ինքը թույլ չէր տալի բանի reflection-ի ժամանակ, ոնց որ դա հասանելի չէ, լավ, reflection API-ն, օքեյ, օքեյ, ըհը,
Հա, շատ լավ։ Ինքնորդ ուստրիկ, ըհը։ Ստեց հարցեր կան։ Հա, մի բան ասեմ։ Նայք, ես annotation-ների իրականում կարում ես բան էլ տաս, էլի, ոնց որ մի մարկեն։ Նայք, կարում ես ոնց որ ստեղ գրում ես, ոնց որ մեթոդի նման ես գրում, պատկերացրեք մեջը, լավ։ Հիմա ստեղ սա ինչ է քեզ թույլ տալի, որ բան անես։ Մտնես, ասենք, ես human image, ստեղ ոնց որ կարում ես սենց այս default value-ն գրես, խոսքի չգիտեմ, GG, ոնց որ այս annotation-ները կարում են parameter-ը ստանա, տես այս def value, որ գրել է, ստեղ ինչ ուզեի կարայի կգրեի, հասկանում եք շող, ոնց որ ստեղի գրածը ստեղ է գալի, հասկանում եք ես ինչա, ոնց որ annotation-ների մեջ կարում ես parameter-ը տաս, էլի, հասկանում եք, բայց ինչի համար, նա հիմա պատկերացրու, ասում եմ, ոնց որ այս օրինակը մի քիչ անկապ օրինակ է, բայց սենց, էսի էս def value-ը խոսքի, կարամ ես բան անեմ, էլի, reflection API-ով էլի կարդամ, այսինքն հնարավորություն ունեմ ես սա էլ կարդալու, Հայկ ջան, այնտեղ կստանամ ես մեյլը։ Պատկերացրու, ես կարամ ստուգեմ խոսքի, ասեմ, եթե սա դատար կա, հասկանում ես, էս field-ը, ապա օգտագործես annotation-ի մեջ գրածը, հա, հասկանում ես, այդ կարգի ինչ-որ մի բան։ Հա։ Այսինքն ոնց որ կանես ավելի configure-անես, էլի, ոնց որ համ annotation կազմես, համ ինչ որ բաներ փոխանցես այս annotation-ին։ Էսի ես չեմ արել այս օրինակը։ Հիմա էսի հլը ձստնային կտա, որ դուք ասեք, լավ, այսինքն դա ինչ որ մի բան ստուգեք, երբ որ սա դատար կա, toString-ի ժամանակ օգտագործի այս def value-ն, լավ։ Okay։ Այս մեկը էլի չի ավելացնում մեջը, չէ՞, ինչ կա գոնում ինքնակրած։ Ահա, դες լավ, ոչ մի օրինակս այդքան լավ չի, հա, բան ջան, բայց պատկերացրու սենց, որ եթե իգնորա դրած, հա, բայց ճիշտ ես ասում, բայց հա, լավ, արի ասենք ենթադրենք ճիշտ ես, օրինակի վրա սիրուն չէ, եկեք ստեղից հանենք, հա, էսի, էսի, թող էսի ստեղ չլինի, թող ստեղ նա ուրիշ բան լինի, խոսքի annotation-ը def alt string var, խոսքի սենց մի բան, լավ, հիմա սրա մեջ ենթադրենք թող այս երկուսը լինի էլի։ Եկեք այս իստեղից արդեն հանենք։ Պատկերացրեք սենց։ Ահա, այս իստեղ գլխին դրենք։ Հիմա պատկերացրու այստեղ default value, հա, սենց լինի։ Այսի string-ը վերադարձեք։ Հիմա պատկերացրու այսի, բան ջան, կարամ խոսքի այսի սրայց չի խոսում, խոսքի ենթադրենք ստեղ այս human-ի մեջ, լավ։ Human image-ը։ Հիմա ստեղ պատկերացրու կարամ ignore անեմ, ոնց որ կարամ այս բանը կա դնեմ, ու ստեղ value-ն իրա տա, լավ։ Ոնց որ հիմա սրա իմաստը որն է, որ եթե էսի դատար կա, հա, sex, այսինքն իրա բանը pole, հա, height-ը չի, այդ դեպքում էսի դիր, mail դիր խոսքի, կամ դիր unknown, խոսքի unknown, sex մի բան, ճոկում եք ճոխ։ Ոնց որ այդ reflection to string-ի մեջ դու համ էս annotation-ը պետք է ստուգես, համ էլ էս մեկը պետք է ստուգես, այն դեպքում, երբ որ սա դատար կա, okay, երբ որ field-ը դատար կա։ Ճոգ մեկ ճոգ, ինչ եմ ուզում, որ անեք։ Ոնց որ այդ reflection to string method-ըս ոնց որ ավելի ճկուր է բանաթասարկում, էլի, մի հատ է sense annotation ավելացի, որ ինքը կկարդա, կտենա, եթե սա գլխին դրած է, կվերցնի էս իր արժեքը, այն դեպքում, երբ որ էսի դատար կա։ Ճոգիկ, իրական ոնց որ ահագին այնպես կիրառելի բան է, էլի, մեծ շատ հորինված օրինակ է, չէ՞ս, կարա դες քեզ բան պետք լինի, օքեյ։ Բարա գարբ քեզ բարձա, ինչ եմ ուզում։ Որ էս արժեքն է, էլի, կարթակ, այսինքն այդ գրադարանները, որ օգտագործենք մենք հետո, լավ, հեսա կնայենք օրինակ այդ գրադարանս մեկ, իրենք շատ են օգտագործում էս annotation-ները, ոնց որ reflection of գրած գրադարաններ են, շատ օգտագործում էս annotation-ները, որ մոտավոր հասկանաք, էլ, իրենք ինչ են անում, ոնց են անում, լավ։ Բայց ասում եմ, պրակտիկան ձեզ քիչ ձեզ չի պետք գալու reflection կոդ գրել, կամ ոնց էս կարգի կոդ ձեզ պետք չի գալու, էլի, գրել, ես էսի ավելի շատ ասում եմ անում եմ, որ դուք հասկանաք, որ ուրիշ գրադարաններ ոնց են գրած, օքեյ, ոչ թե պրակտիկ, որ դուք գրեք հետո, լավ։ Լավ։ Ահա, հիմա մի հատ բան նայենք, ժողովուրդ, մի հատ գրադարան նայենք, հա, տեսեք, որ toString ենք բերում, ժողովուրդ, ինչ-որ մի բան, չէ, այսինքն խոսքի այստեղ,
ոնց որ պատկասեք ինքը sense տպում է, չէ՞ ստեղ։ Հիմա by day մենք կանանք IC այս գրածը։ Նաև բան անենք, չէ՞։ Հետ կարդանք, հասկանում եք ոնց, այսինքն string-ից վերածենք employee object-ի, հասկանում եք, ստեղ մենք ինչ ենք անում, employee-ը բերում ենք string-ի, չէ՞։ Բայց հիմա կարանք նաև հակառակն անենք։ Ջոկում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Պատկասեք ստեղ մի հատ մեթոդը լինի, ստեղ չլավ եկեք։ Այս to string utils-ը։ Այս ինչ անում, ստանում է object, վերածում է բանի, չէ՞, string-ի, բայց պատկասեք մի հատ այսպես մեթոդ կա, որ ստանում է բան, string-ը ստանում, string-ը ստանում։ Ստանում է բանը այդ class-ը, այսինքն ինքը ինչ class-ի է։ Ու վերադարձնում է object ենթադրենք, լավ։ Հիմա սա ո՞նց է կարելի անել։ Պատկասեք, ժողովուրդ ինքը string-ը ստացավ, այս string-ը, չէ՞, ենթադրենք սա ստացել։ Այս string-ը ստացա։ Ո՞նց է string-ը դու ինչ կարաս անես։ Կարաս գաս ասես, խոսքի անցնում շո տրիվիալ ձևով եմ բացատրում, բայց ինչ որ այս կարգի կոդ կարա գրածենք, ոնց որ regular expression-ով սրա մեջ գտնեք այս name-ը հավասար է value, այս զույգերը, լավ։ Հետո այս class-ի միջոցով պատկասեք, բան անեք, ասեք, կարդակ այս class-ը ու տենակ այս field-ի վրա set անեք այս name-ը, հասկանեք ինչ եմ ասում, մոտավոր թե չէ։ Այսինքն ինչ եմ ուզում անեմ, էլի, ոնց որ իմ ուզածն էսա, որ այս բանում այստեղ is reflection to string utils-ը կանչեմ։ Հիմա հակառակն անեմ, այստեղ գրածա մի վարկա to string, այստեղ գրեմ այս մեթոդի անունը from string, так, from string to object։ Հիմա ես ինչ եմ ուզում անեմ, ուզում եմ այս մեթոդին from string to object փոխանցեմ այս string-ը, այսպես, լավ։ Իրան տամ, ասեմ, բեր human-ի, human class-ի։ Ու ես ինչ եմ ուզում, որ ինքին վերադարձին human, հասկանում եք։ Ոնց որ հակառակ բանն եմ ուզում անեմ, էլի ժող։ Հա, մոտավոր հասկանում եք ինչ եմ ուզում անեմ։ Հա, հիմա սա ես ոնց կարամ անեմ։ Պատկերացրեք, ես սա սենս կարամ անեմ։ Այս string-ի մեջից ոնց որ գտնեմ այս բոլոր key-երը, name value։ Փոխանցել եմ այս human class-ը, չէ՞։ Human get class-ը ոնց որ այսի այդ բանը reflection-ով ես կարամ իրա default constructor-ը վերցնեմ ու object new անեմ։ Հիշում եք, չէ՞, մենք ոնց ենք ժողովրդ object new անում։ Նայեք, պատկասեք, սրան ոնց որ սաղ կոդը չեմ գրելու, բայց ես ընդհանուր բանն եմ ուզում բացատրեմ։ Այստեղ կարամ գրեմ get, ի՞նչ, get declared constructor, լավ։ Այստեղ որ պարամետր չփոխանցենք, так, էսի exception-ը թողնում եմ, ոստակեք try catch-ի մեջ վերցնեմ։ Так։ Տեսեք, հիմա ինքը էս constructor-ը տվեց, լավ։ Այստեղ եկեք էսի post-ը sense թողնենք, լավ։ Հիմա այս declared constructor-ով ես ինչ կարայ անեի, new instance անեի, չէ՞։ Հիմա պատկասեք, ես իմ human-ում default constructor պետքա լինի, բայց լավ, որտեղ որ եթե չլինի, այդ չեմ կարա object-ը new անեմ։ Տեսեք, ինքը default constructor ունի։ Հիմա ստեղ ես ինչ եմ անում, ասում եմ այս object new արա, սա էլ ինչ որ exception Տեսեք, ինքես object-ը սարքես, okay։ Հիմա այս object-ի վրա ես ինչ կարամ անեմ, սրա filter-ը կարդամ այս class-ի։ Խոսքի այս class-ի filter-ը եթե human-ը փոխանցեմ, որ կարդամ ինչ կլինի, name կլինի մեջը, չէ՞։ Հիմա այս string-ից ես կարամ ստանամ name-ի value-ն ինչ պետք է լինի, վահե, ու այդ filter-ը set անեմ։ Հասկացաք, չէ՞, ժողովուրդ, ոնց որ ինչ եմ ասում, այս բանից, այս class-ից ես կարամ get declared fields-ը կարդամ։ Ու այս fields-ը massive-ը վերադարձնում, չէ՞։ Fields։ Հիմա կարամ գնեմ field f declared fields։ Հիմա այս field-ի վրա ես ինչ կարամ անեմ, գրեմ set value, մի վարկա, չէ՞, field set, հա, set եմ անում։ Ու իրան փոխանցում եմ ինչ, այս new արած object-ը, հա,
constructor, right? New, I still has new as object. New empty object. Ha? Սրա վրա set եմ անում, այս value, հիմա ինչ պտի այս f field-ի վրա set անեմ, այս f field-ի get name-ը կանեմ, այս get name-ինս կվերադարձի խոսքի name, կամ age, կամ sex, լավ, այս դրա ես set կանեմ, ոնց որ կջոգեմ, եթե name-ը վերադարձրե, այսի, ուրեմն այս string-ի մեջ, այս name-ը կվերցեմ, ուրեմն վահ են set կանեմ, հասկանում եք, ոնց որ հակառակ գործողությունն եմ ժողանում, այսինքն այս string-ը լեր ինձ պետք փարսանել, ըստ դրա ոնց որ հետ եմ հավաքում օբյեկտ, այսինքն string-ից ստանում եմ արդեն Java-ի օբյեկտ, reflection API-ը օգտագործելով, հասկանու՞մ եք ինչ եմ ուզում անեմ, ժող։ Վարազդա ջան, դու ես հասկանում։ Հա։ Նայ, պատկերացեք, ոնց որ ես գիտեմ, որ այս ֆորմատով էսի գալու, հա, այստեղ նա ցենս pattern-ն եմ սարքում, այսի չգիտեմ, episode-ի երևի տամտնային ան եք, էլի դուք, այսինքն այս բանով ոնց որ ման եմ գալի իր մեջ, պատկերացեք, մի քիչ էսի կարողա ոչմ շատ լավ չի գրած, բայց ոնց որ իմաստը այն չի, որ հիմա լավ գրեք, նայեք, այս pattern-ն եմ ցենս ման գալի, այսինքն որ բառը գրած, բանը գրած, հետո հավասարի նշան մի հատ ուրիշ է, հավասարինն ուրիշ է, օքեյ։ Հիմա այս pattern-ը որ compile անեմ, պատկերացրեք, այս compile-ի վրա կարա matcher match անեմ, փոխանցեմ այդ սթրին իրաց փոխանցած, հա։ Հիմա այսի matcher վերադարձ, այստեղ գրեմ calendar matcher.find matcher.group։ Հիմա այս matcher.group-ը ինձ ինչ կվերադարձնի, ով կարա ասի։ Այս group-ում ինչ կլինի, եթե ասենք ինչ որ string եկե։ Ով կար ասի այս string-ի վրա այս group-ը ինչ կվերադարձնի name value-ները օրի հենց կոնկրետ սրա վրա ինչ կլինի այսինքն որ s out group-ը անեմ այդ name բահե էջ անոններ էլի կլի name հավասարը վահե age հավասարը 22 այսինքն այս for 3 այս s-ի կտպի հետո սա եթե ստեղ s-ը ունենք հասկանու՞մ եք հիմա ոնց որ s սրա ոնց որ ես կարամ արդեն ջոգեմ չէ ոնց որ մի հատ է բան անեմ split անեմ ըստ հավասարի գցեմ մի հատ map-ի վրա որտեղ key-ը լինի name-ը value-ը կլի սա keen age-ը value-ն սա keen age-ը s-ի value-ն հասկացաք չէ ոնց որ կարամ արդեն այդ key value map-ը ստանամ։ Հիմա այդ key value map-ը որ ունեմ, ըստ այս field-ի, field-ի անունի։ Ես կարամ get անեմ։ Այս field-ի անունը name-ը անեմ։ Չէ, եթե ստես human-ը փոխանցեմ ենթադրենք։ Ըստ դրա ոնց որ կարամ ստանամ այս name-ը, ստեղ set անեմ այդ map-ից get անեմ այդ value։ Հասկանու՞մ եք ժողովի ինչ եմ ասում։ Այսինքն հակառակ գործողությունն եմ անում։ Նա string-ից բերում եմ օբյեկտի։ Okay։ Էսի ոչմ հիմա հատուկ կիսատ կթողեմ դուք կշառունակեք էսի։ Հիմա էս գործողությունը երբ որ ես անում եմ ինձ ի՞նչ է պետք։ Այսինքն եթե էս մեթոդը ես ճիշտ եմ գրել, հա, եթե էս մեթոդը ես ճիշտ եմ գրել, ստացվում ես էս կարգի բան եմ փոխանցելու իրան, գրել եմ human class-ի բեր սա, ոչ որ ես պետք ասեմ ինչի բերի, հա, էսի միանշանակը, որտեղ ես գիտեմ որ էսի human-ն է, բայց էս string-ից ինքը ոնց կարա ճոկի որ human-ն է, չի կարա, չէ ճոկի։ Դրա համար ասում եմ էս human class-ի բեր, ինքը reflection-ով էս human class-ը կարդում է, default constructor-ը կանչում է, լավ, հետո default constructor-ը սկսում է field-երը set անել, էս string-ը parse անելով, լավ, ու ինքը ինձ արդյունքում վերադարձում է human object, այսինքն այստեղ իրական cast-ը պետք անել, ըհը։ Ինքը վերադարձեց human object։ Հիմա ոնց որ ես տեսեք, այս two string-ով բերեցի այս բանին, ոնց որ string-ի from string to object-ով հակառակ գործողություն դարի։ Ջոգեցիք, չէ՞, ինչ արեցի, ժող։ Հա։ Մմ։ Բոլորին հասկացել է, լա։